Օրորոցային մեղմնությունների ներքո անհանգիստ ապրումներ են։ Խազանչեցոցում ամուսնացած վերջին զույգն ունեցավ իր առաջնեկին։ Մարիամի նրբությունից և Հովիկի հաստատակամությունից բացի փոքրիկ Սաթեն ծնողներից ժառանգել է նաև մի փունջ դժվարություններ և դրանք հաղթահարելու համառություն։ Երբ մեր բալիկը ծնվեց, արդեն հիվանդանոցում իմացա, որ նորից ճանապարհը փակել են և նորից ստիպված է մեր ընտանիքը արդեն երրորդ անդամով անցնել դժվարությունների միջով։ Սաթե լույս աշխարհ գալուն ծնողները երկար են սպասել ու հոգատարությամբ պատրաստվել։ Հովիկը ցուրտ ձմռանը փոքրիկի համար բարենպաստ ջերմաստիճան ապահովելու համար գազե վառարան է տեղադրել, վառարան, որն այդպես էլ չի վառվել։ Եկանք տուն, իմացանք, որ հենց այդ օրը գազաֆիկացումը դադարեցվեց։ Մայրական կարգավիճակում առաջին ստրեսը երկար սպասել չտվեց։ Բալիկի ջերմությունը իջավ 35 և ստիպված էինք բոլոր ծածկվածներով տաքացնել, տաքը ջրերով տաքացնել ոտքերը, ձեռքերը, որպեսզի այդ կապույտ գույնը անցնի և երեխան կարողանա ջերմությունը կարգավորել։ Նորաթուղ ծնողները պատվով հաղթահարեցին առաջին փորձությունը, ուժեղ զավակը ևս։ Առհամարելով շրջափակման փաստն ու դրա առաջացրած հետևանքները, Մարիամը զմայլվում է փոքրիկ դստրիկով և ոգևորվում։ Աշխատում եմ, ճիշտն ասած, չմտածել բլոկադայի մասին, որովհետև ուզում եմ հավատալ, որ այս ընթացքը կանցնի, բայց այն ստրեսը, որ ես եմ ապրելու և փոխանցելու եմ երեխայիս, եթե կենտրոնանամ բլոկադայի վրա, չի անցնի։ Դրա համար ավելի շատ կենտրոնանում եմ բալիկի խնամքի վրա։ Երբ բոլորի համար նրանց հարսանիքը անիրական էր թվում, նրանք համարձակվեցին ապացուցելու հակառակը։ Անգամ պատերազմն ու ոչ մի րոպե չդատարող ռմբակոծությունը չստիպեց նրանց ընկրկել հստակ կայացրած որոշման առաջ։ Մեր ծնողներն էլ են ամուսնացել պատերազմի ժամանակ, մենք էլ ենք հետ պատերազմական Արցախում ապրել, եթե դա առաջին պատերազմից հետո է։ Հոկտեմբերի 24-ը մեր ծանոթության օրն է և մի քանի հանգամանքով պայմանավորված ոչ թե չեղարկել էինք, այլ հասկացել ենք, որ այդ տարի չի ստացվի, այդպես 3 տարի մենք նշանված մնացինք և երրորդ տարին, որ արդեն որոշել էինք, որ հենց հոկտեմբերի 24-ին պետք է ամուսնանանք, սեպտեմբերին սկսեց պատերազմը։ Երբ թիրախավորեցին Ղազանչեցոցը, մի անգամից հասկացան, պսակադրությունը հենց այնտեղ պիտի լինի։ Եվ նրանց քո պատվիրանների լծի տակ զուգելով միացրու, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, օրդնյա Քրիստոս Աստված մեր, խոստանում եմ, այլ մեկ մարմին հնազանդության միացած, անդադար օրդնելով ամենասուրբ երրորդություն, Հայր և Որդի և Սուրբ Հոգիդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Երիտասարդուկն ամբողջ միջոցները մեկտեղ էր և պատերազմից 3 օր առաջ տուն էր գնել Բերդաքաղաք Շուշիում, հույսով, որ իրենց առաջնեկն իր առաջին քայլերն այնտեղ է անելու։ Պատերազմը փշրեց նրանց բոլոր երազանքները։ Ղազանչեցոցում ամուսնացած վերջին զույգն այսօր անտուն է։ Ինչպես տեսնում եք, վարձով բնակարանում ենք ապրում և մեր պայմաններում դժվար է իհարկե բավականին գումարտ տալ տան վարձի, ունենալով արդեն ընտանիքում նոր անդամ։ Անորոշ ապագան ու շրջափակման փաստը հուսահատեցնող չեն, ավելի շատ տարիներ հետո դսրիկի հարցադրումներից է վախենում։ Ախր նրա երջանիկ ու բարեկեցիկ ապագայի համար ամեն ինչ ծրագրել էին։ Շատ եմ մտածել, թե ինչ եմ պատմելու աղջկաս պատերազմի մասին, պսակադրության մասին, Շուշիի մասին։ Հույս ունեմ, որ ոչ թե ես պատմելու եմ Շուշիի մասին, այլ ինքը իմանալու է և ինքն է ցույց տալու, որ այս եկեղեցում է կամ ուսնացել, ֆիզիկապես գտնվելով այդ եկեղեցում։